Genau. Ես իմ անուշ գլենտելի արևահան պայպն եմ սիրում, քանտրի բանջո գիտարների խոխմանը մալարն եմ սիրում, ալարանը ման կակաշների սպիտակավում պոշին բարման հոլիվուդյան աղջիքների հեզաչկում պարն եմ սիրում, ուր է լինեմ չեմ մորանա թուպակի ռեպերը մեծ, չեմ մորանա աղջիք դարձած աներոջս դոշերը մեծ, ինչքան էլ ցուրտ կոմենտ գրեն ինստայի ֆաները մեծ, էլի ես հորթ ու անթասիբ իմ Քարդաշյան յարն եմ սիրում, իմ սևամոր ծրտի համար ոչ մի ուրիշ աղջիկ չկա, Քարդաշյան քույրերի նման ռեալիտի անող չկա, աշխարհացի Քարդաշյանի նման ճերմակ չկա, ինչպես անաս փարքի ճամփա ես քո մասի սարն եմ սիրում.